տարբերակը չի մահացել։ Գիտեք, այդ տարբերակը միշտ կա, ես հաջող կես գդակով ասում եմ։ Եթե քիշերը ժամը 3-ին Իլհամ Ալիևին գնից զարթնացնեք եւ իր առաջ դնեք այդ տարբերակը, ինքը կստորակվի։ Իսկապես դա այսին ամբես չէ, որ փանացությունների արդյունքում ինչ որ քրդինք թափելով ինչ որ մի փաստաթուղթ ենք ձեր կերել։ Հետո մենք մերժեցինք եւ այսօր այդ բոլոր վերականգնելը հնարավոր չէ։ Դա փուլային տարբերակ էր, այսին դվեք տարածքները, հետո նայենք ինչ կլինի գարտավիճակը։ Ես միշտ ասել եմ եւ չեմ բախենում նորից ասել, դա էլ է տարբերակ։ Խնդրեմ, քննարկում ենք։ Ժողովրդի կամքի դրսևորումը ինչ է եղել։ Բանակը ուժեղացնենք, համախմբում ենք, ասենք տալիս ենք, այո։ Նոր սահմանները լինում, մտածենք ոնց կպաշտպանվենք։ Տարբերակ է, ես ուղղակի այստեղ, որ մեկը թավաճանություն է արել, մենք հերոսություն ենք անում, հետո չեմ նայում հարցը։ Դրա համար նայած, եթե այդ տարբերակը ընդունելի է, զուտ որ մենք 10 տարի գործվել ենք, այո, 98-ին ավելի լավ վիճակում ենք, բայց զուտ փոխանցական առումով ավելի լավ վիճակում ենք հիմա, չենք, ոչ, որովհետև այդ տարբերակը ասացի, ցանկացած բանին կարելի է սեղանի վրա դնել եւ ստորակել։